Բարև բոլորին, ձեզ հետ Վարդանն է, եւ այսօր ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես եւ որտեղից կարելի է անվճար ներբեռնել Adobe Photoshop ծրագրի ամենանոր տարբերակը՝ առանց վիրուսների, եւ բնականաբար կասեմ, թե ինչպիսի կարգավորումներ պետք է տալ դրան, որպեսզի այն աշխատի արագ եւ շատ չծանրաբեռնի ձեր կոմպյուտերը։ Առաջին քայլը, որ պետք է անեք, դա անցնում եք նկարագրությունների բաժնում տեղադրված հղումով եւ ներբեռնում եք այս թղթապանակը ծրագրի հետ։ Հիշեցնեմ, որ ծրագիրը կարող է ներբեռնել այն օգտատերերը, ում Windows-ը 7, 8 կամ 10 է։ Ավելի ցածր համակարգի օգտատերերը ցավոք սերտը չեն կարող ներբեռնել այս տարբերակը, բայց կարող եք փորձել ավելի հիները։ Հիմա նախքան ներբեռնելը Windows 10-ի օգտատերերը պետք է անեն մի երկու պարզ քայլ, որպեսզի կարողանան առանց խնդիրների ներբեռնել ծրագիրը։ Բանը նրանում է, որ 10-րդ Windows-ը ամեն կերպ փորձում է արգելափակել օտարածին ծրագրերի բեռնումը։ Եկեք անջատենք այդ ծառայությունները։ Կարող եք չվախենալ, դրա մեջ վտանգավոր ոչ մի բան չկա, ծրագրին էլ հավաստիացնում են, որ առանց վիրուսների է։ Սեղմում ենք ներքևում այս սլաքի վրա, որից հետո սեղմում ենք վահանի նշանի վրա։ Սեղմում ենք «Защита от вирусов и угроз» բաժնի վրա, իջնում ենք ներքև եւ սեղմում «Управление настройками», որտեղ անջատում ենք այս բոլոր 3 բաժինները, որից հետո սեղմում ենք «Управление приложениями браузером», հետո «Параметры защиты на основе репутации», ու այստեղ արդեն անջատում ենք այս 2 բաժինները։ Այս քայլերից հետո կարող ենք անցնել ծրագրին։ Առաջի պարտադիր բանը, որ պետք է անել, դա ինտերնետի անջատումն է, քանի որ հակառակ դեպքում ծրագիրը հնարավոր է չներբեռնվի։ Բացում ենք թղթապանակը, որի հղումը նկարագրությունների բաժնում է, սեղմում ենք Photoshop-ի վրա, ու այստեղ պետք է ընտրել այն դիսկը, որի վրա պետք է ընկնի ներբեռնման ֆայլը։ Խորհուրդ եմ տալիս ընտրել D դիսկը։ Ընտրեցինք դիսկը, սեղմում ենք OK եւ սպասում մինչեւ այն բեռնվի։ Բեռնման ավարտից անմիջապես հետո կբերի նման պատուհան։ Ինչ պետք է անել այստեղ։ Անպայման հանում ենք ռեկլամի վրայի ծիպուկը։ Իսկ Visual C++ եթե չունեք, ապա թողնում եք, որպեսզի այն նույնպես բեռնվի։ Եթե արդեն կա, կարող եք դրա վրայից էլ հանել ծիպուկը։ Սա կարևոր կոմպոնենտ է, առանց որի Photoshop-ը չի աշխատի ուղղակի։ Այնպես որ եթե չունենք, անպայման ներբեռնում ենք Photoshop-ի հետ միասին։ Հետո ընտրում եք ձեզ հարմար լեզուն ու սեղմում «Установить»։ Դրանից հետո էլ կբերի այսպիսի մեծ պատուհան։ Այստեղ նորից ընտրում ենք մեզ հարմար լեզուն ու նորից ընտրում ենք դիսկը, որտեղ պետք է այս անգամ ներբեռնվի վերջնական ծրագիրը։ Անպայման այն տեղադրեք D դիսկի վրա, իսկ ավելի կոնկրետ D disk program files Adobe։ Եթե դիսկի վրա չկա նման թղթապանակներ, ապա ստեղծեք դրանք։ Այս քայլերի ավարտից հետո սեղմում ենք կապույտ կոճակը, ես դա չեմ անի, քանի որ արդեն ունեմ ծրագիրը, դե ինչ, հիմա եկեք անցնենք կարգավորումներին։ Նախքան ծրագիրը բացելը մտնում ենք ձեր օպերացիոն համակարգի որոնողական համակարգ եւ ռուսերենով որոնում այս ծառայությունը, որի մեջ գրում ենք այս հրահանգը, որից հետո մեզ կբերի համակարգչի ռեեստրը։ Այստեղ սեղմում ենք HK local machine software Adobe Photoshop։ Սեղմում ենք այն թղթապանակի վրա, որը կոչվում է 140։ Այդտեղ մկնիկի աջ սեղմումով ստեղծում ենք parameter word 32 bit։ Դրան տալիս ենք այսպիսի անվանում, որը կրկին կգտնեք նկարագրությունների բաժնում։ Բացում ենք այն եւ գրում ենք ձեր օզուի թիվը մեգաբայթերով, այսինքն եթե օրինակի համար այն 2 է, գրում ենք 2000, եթե 4 4000 եւ այլն։ Սա նրա համար է, որ ծրագիրը օգտագործի համակարգչի ողջ հզորությունը եւ աշխատի ավելի արագ։ Հիմա եկեք տանք ծրագրի վերջնական կարգավորումները։ Ինձ մոտ ծրագիրը ռուսերենով է, եթե ձեզ մոտ այլ լեզու է, կարող եք քայլ առ քայլ հետևել։ Photoshop-ում редактирование менюում սեղմում ենք настройки, основные, производительность։ Այս կապույտ գիծը պետք է լինի 80%-ից ոչ պակաս եւ 90%-ից ոչ ավելի։ Այստեղ մենք ընտրում ենք, թե ձեր համակարգչի հիշողությունից ինչքանն է օգտագործելու Photoshop-ը։ Բնականաբար ինչքան շատ, այդքան լավ։ Բայց կա մի բայց։ Որքան շատ է լինում տոկոսները, այդքան ավելի վատ կաշխատեն մնացած այն ծրագրերը, որոնք զուգահեռ բացված են լինում Photoshop-ի հետ։ Այդ իսկ պատճառով խորհուրդ եմ տալիս Photoshop-ի հետ աշխատելիս փակել մնացած բոլոր ծրագրերը։ Կամ գոնե տալ այնպիսի տոկոսներ, որ մնացած ծրագրերը կարողանան աշխատել։ Ներքևում История действий տալիս ենք 10, уровень кэша 6-ից 3-ը, իսկ размер фрагментации կեշը 128 կիլոբայթ։ Կամ էլ սեղմում ենք այս վերջին կոճակի վրա եւ նա ավտոմատ կտա օպտիմալ կարգավորումներ։ Եվ վերջի բաժինը։ Սեղմում ենք рабочие диски։ Այստեղ եթե ծիպուկը դրված է C դիսկի վրա, հանում ենք այն եւ դնում ենք միայն D դիսկի վրա։ Ինչ է սա։ Այստեղ մենք ընտրում ենք, թե որ դիսկի հաշվին է աշխատելու Photoshop-ը։ Իսկ ավելի կոնկրետ, նորմալ աշխատանքի համար Photoshop-ը մեծ չափերով կեշեր է ստեղծում, եւ մենք այստեղ ընտրում ենք, թե որ դիսկի վրա է նստելու այդ կեշային ֆայլերը։ Ամեն աշխատանքի ավարտից հետո պետք է անպայման մաքրել այդ կեշերը, որպեսզի դիսկը չծանրաբեռնվի, իսկ ծանրաբեռնման դեպքում Photoshop-ը կարող է վատ աշխատել։ Դրա մասին հիմա չեմ խոսի, կարծում եմ այս թեմայով կարելի առանձին տեսանյութ նկարել, եթե ցանկանում եք մեկնաբանություններում անպայման գրեք։ Իսկ այսքանով ես ավարտում եմ, շնորհակալություն, որ դիտեցիք մինչև վերջ, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, կիսվեք տեսանյութով, մի խոսքով աջակցեք ալիքի տարածմանը ու իհարկե Instagram-ից մասին չմոռանաք։ Հղումը ներքևում։ Դե ես գնացի։ Լավ մնաք։